Նամիբիան Հայաստանի Հանրապետության Պետական Հեռուստակայաններու հերթական թողարկումն է բարձրացրել։ Մարդկությունը չի քայադեպի փնիկ լեզուներու եւ ժողովուրդներու անհետացումին պարակային կետ 7-րդ։ Համրափնտիլ փնիկ ժողովուրդներու մասնակցությունը միավորված ազգերուն կազմակերպության մեջ կետ 9-րդ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը շնորհավորական ուղերձ Իրանի նորընտրի նախագահ Մասուդ Պեզեշկյանին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակը ելույթը ՄԱԿ մարտիրավորներու խորհրդին ծածկային հաղորդել են կատարված Արցախի էթնիկ զտմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարին տեղական այցելած է հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Հայ շախմատիստները Փաթումի են վերադարձած 12 մեդալներով։ Աջակցին Արևմտյան Հայաստանին հերոստակայանը։ Արևմտյան Հայաստանի պարագայն մեր հողերու 104 տարվան բռնազավթումը մեր բնակչության բնաջնջման շարունակական ծրագիրները հանգեցուցած են զգալիթվով հայկական փարփարներ ու գորուստի։ Ժնևի մեջ տեղ ունեցող փնիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստը նշած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմինակ Աբրահամյան։ Անիշացուցած անցյալ տարի 120,000 փնիկ հայոց ճափակման մասին Արցախին մեջ, որոնց 7-ամից կտրված է ամնացյալ աշխարհեն։ Շրջափակում են ետ 2023-ին 20 սեպտեմբեր տեղի ունեցավ էթնիկ մաքրում թուրք-ադրբեջանական զինված ուժերի կողմեն, որոնք իրենց նախնիներու հողերեն արտաքսեցին 120,000 հայերու, անհայերուն, որոնք խոսեին փարփարոգմը, որն այժմ կգտնվի անհետացման վտանգին տակ։ Արմենակ Աբրեմյան ընդգծած է, որ հողին վերադարձը պարտադիր անհրաժեշտություն է յուրաքանչյուր ժողովրդին համար, որը գցանգնա պահպանել իր գենետիկ աղբյուրները։ Այսպիսով ինքնորոշման իրավունքի սկզբունքն իմաստուն է ըստ նախագահի, եթե գցանգնան կանգնեցնել փնիկ լեզուներու անհետացման գործընթացը, նշած է, ոչ հայ սկզբունքի գիրառմամբ թարգմանած են ՄԱԿ-ին հռչակագիրը փնիկ ժողովուրդների իրավունքներու մասին եւ ընդունած են սահմանադրության մեջ։ Մարդկությունը չի գոյատևի փնիկ լեզուներու եւ ժողովուրդների անհետացման պարագայն ամփոփելով ելույթը, նշած է Արմենակ Աբրահամյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը նախևառ շնորհակալություն է հայտնած մեդիա մարմնին, որը կշարունակեր արժանապատիվ աշխատանքը հրավիրելով փնիկ ժողովուրդներին տեղեկացնելու իրենց իրավիճակին մասին, կապված իրենց արժե զարգացած COVID խախտումներու եւ նպաստելու ավելի լավ ապագային համար պայմանները ստեղծելու մեխանիզմներու որոնմանը։ Շեշտած է խաղաղության ցայնը բարձրացնելու համար արժեների խոսություն մասնավորապես մարդիրամուկների խորհրդին մեջ, որբիսի վերաստատվի, որ խաղաղության պայմանները քույցուն ունի եւ ամրագրված է միջազգային խաղաղության պայմանագրերու մեջ, որոնք պետք է գիրառվեն պատերազմներում եւ շարունակական ցեղասպանություններու պարակային։ Շարունակելով խոսքը, Լիդիա Մարգոսյանը ասաց, որ փնիկ ժողովուրդները պետք է անցնեն նոր փուլ եւ լիարժեքորեն մասնակցեն քննարկումներում, փանաձևորում որոշումներուն, քանի որ քննարկվող խնդիրները ուղղակիորեն կվերաբերեն անոնց եւ անոնց ներդրման լույսի ներքո հնարավոր է գտնել փոզիտիվային լուծումներ։ ՄԱԿ-ի համագարկի մեջ փնիկ ժողովուրդների մասնակցությունը պարապմանական ճատագովությունը գենսական նշանակություն ունի ընդհանուր փառարության համար եւ անոնց քույցյան ժխտումը, լեզվի քույցյան ժխտումը, խտրականություն, ռասիզմ, անոնց բնակչության սպանությունը անոնց առօրյան է։ Սոցիալն ու հավելած, որ այս մարդկային նվաստացումը պետք է շգվի ՄԱԿ-ի ամնափարձ շրջանակները։ Լիդիա Մարգոսյանը ընդգծած է 1987 թվականի հունիսին ընդունված Եվրոպական խորհրդանի բանաձևը, որը կնշեր, որ ցեղասպանության ցակված ժողովուրդը ոչ մի հաճույքի մեխանիզմ իրավունք չունի եւ չի կնանեկացնի քաղաքական, իրավական կամ նյութական պահանջման իր դահիճին։ Սա ամենայն փոքր բանն է, որ մենք կգնանք նիլ այն ազգերուն համար, որոնք դարձած են որ փազգեր եւ որոնց երուտները ներկային հոս լսելուին են նախիններու աղաղակը, որոնք դեղահանված եւ փնաճնջված են։ Ամփոփելով խոսքը, նշած է Լիդիա Մարգոսյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը շնորհավորական ուղերձ է հղած Իրան Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Պեզեշկյանը։ Պարոն նախագահ, վերջերս ձեր Փարսագույն Պաշտոնին ընդրված Լալենդի գստիբեց եզի հղելի մանգեղց եւ ջեմ շնորհավորանքներս Արևմտյան Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ անոր հասարակություններու անունն։ Թույլ տվեք ասարիթով հաշվի առնել մեր պատմության ընթանուր եւ հազարամյակներում ընթացքը ցեղարված հարաբերությունների խորացման շրջանակները ուժեղ կապերուն հաստատումը գրած է ուղերձին մեջ։ Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Կարին, 2024 թվական հուլիս 15։ 13 հուլիս տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսագյանի ելույթը անդրադարձած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանի եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմինակ Աբրահամյանի Ժնև ՄԱԿ-ին մեջ կայացած փրիկ ժողովուրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստի ելույթներում։
Լիդիա Մարգոսյանը ելույթի մեջ մասնավորապես բարձրացուցած է Արևմտյան Հայաստանի անօրինական բռնազավթման ետքը դարման հարցը, խոսած է նաև բնիկ ժողովուրդների իրավունքների ու ՄԱԿ-ին համացանակիներին պարտադիր փաստաթուղթի վերածելու մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը խոսած է բռնազավթված Արևմտյան Հայաստանի և Արցախի ուսումնասիրության մասին։ Հետևած նշանակությունը կնկարտարվեց ՏՎ-ի հինգայք։ Հունիս 18-ին հուլիս 12-ը Ժնևի մեջ տեղի ունեցած միավորված ազգերուն գազմագերպության մարդ իրավունքների խորհրդի 56-րդ նստաշրջանը։ Նստաշրջանի ինտերակտիվ երկխոսություններու պանելային քննարկումների շրջանակները անդրադարձ է եղած նաև առանձին երկրներու միջև մարդու իրավունքներու իրավիճակներում։ Արևելյան Հայաստանի մշտական ներկայացությունը հանդես է եկած 25 հիմնական և պատասխան ելույթներով, ինչպես նաև միացած է 23 համատեղ հայտարարություններով։ Հանդարձել են կատարված Լաչինի միջանցքի արգելափակմանը և Արցախին էթնիկ զդմանը, ՄԱԿ-անդամ երկրներու և Գառուստների ուշադրությունը հրավիրված է փակվինգերության մեջ պահվող հակահայկական անձերու և ռազմակերիներու խնդիրներուն, փակվի կողմեն իրականացված արդարադատական սպանություններու, գդանքներուն, անհետ գործանվերու և բռնի հանետացողություններուն։ Մշակութային կրոնական կոթողներու նկատմամբ գիրառվող վանդալիզմին թեփքերուն, հայադացության ձեռահեղ դրսևորումներուն ու ադելության սերման մանը։ Չեշտված է, որ ՊԱԿ-ն չի կատարել արդարադատության միջազգային թարթանին իրավական բարդադիր ուժ ունեցող որոշումները, խոսած է նաև ՊԱԿ-ի կողմեն Արևելյան Հայաստանի ինքնիշխան տարածքին բռնազավթմանը, պատմության գեղծարարությանը, վերաշարադրման փորձերուն և մեր երկրի նկատմամբ տարածքային հավակնություններու մասին։ ԱՄՆ Բետքարտուղային տեղակալ Ուզրաչեյան այցելած է Հայրենիքում իրականացված ցեղասպանության ուսահամալիր ԱՄՆ արտակարգ և լիազոր թեսպան Քրիստինա Քուինի ուղեկցությամբ։ Ցեղասպանության թանգարանի նորին ներկայացած է ուսահամալիրի ստեղծման պատմությունը, Տիկինզյան Զախեփսակը դրած օհերի հիշատակը հավերժացնող ուսակոթողին անունը հյուրերը ծաղկել են դրած անմար գրակինքով և մեկ լրությամբ հարգած են անունը հիշատակը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժամանակ հյուրերուն ուղեկցած են հուշաբադին մոտ, որ հետնամասը հադուկ խոշերի մեջ ամփոփված են 17-րդ հարավերջին 20-րդ դարասկզբին թուրքական կառավարության իրակորցած հայերու զանգվածային գոտորածներու և ցեղասպանության թեմի իրենց բողոքին ցայնը բարձրացած ու տարածքի շարքը հասարակական քաղաքական գործիչներու մտավորականներու և միսիոներներու քերեզմաններեն վերցված հողովի փոքր սափորները։ Ներգրավված է նաև հիշողության բուրագին պատմությունը և նշած, որ առաջին ձառը դնգած է Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատոր Ռոբերտո Դոուլ, հիշատակ ցեղասպանություն վերաբերած Ամերիկայի վիրաբույժ Համբար Քելեգյանին 1997 թվականին։ Պատվիրակության անդամները շրջած են նաև ցեղասպանության թանգարանին մեջ ծանոթացած մշտական ժամանակավարձություններուն ու Զազիան կրառում է կատարած պատվավոր հյուրերի ուշամայանին մեջ։ Փաթոյի մեջ ավարտված է Եթիթ Փաթոյի մինուցի պալատի կապ շախմատի միջազգային մրցաշարը, հայ շախմատիստները քաղաքապետանի Քավաթեն վերադարձած են 19 մեդալներով, որոնց մեջ 6-ը ոսկի։ Տարբեր վարգանիշային և տարիքային կարգերի մեջ մրցաշարին հաղթողներ են դարձած միջազգային վարպետ Ստեֆան Բողոսյան, Բոլինա Կոբակ, Մենուա Հակոբյան, Վերոնիկա Խաչատրյան, Թավիթ Փախտասարյան, Արայիկ Հավրյան, Քոր Գրիգորյան, Անկելինա Միրաքյան, Միքայել Սարգսյան։ Հարավելյան Հայաստանի շախմատիստներն ունեն նաև 3 գարցաթե և 3 բրոնզե մեդալ։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատարիմ ունալով իր սկզբունքներուն և հերոստատեսողը կշարունակեր են խափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստականը ինքնակովածով չի զբաղվեր, ընդ միջոցով գերարցակում խավարաբես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ և ապագան վերաբերող քաղաքական հիվանդներով, ինչպես նաև դարբեր խնդիրներ վերանող լուրեր։ Մեկ թափանցիկ հիվանդանալի գեբոգ ներգաղացուկ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովին և մյուս կառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցները, ձերազրկությամբ հերոստականի հնարավորությունն են ավելի կնլավին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։